Կործանարար մտքերը, բնավորության գծերը և դրանց ազդեցությունը կյանքի վրա։ Վալերի Սինելնիկովի «Սիրիր քո հիվանդությունը» Վազլյուբի Բոլեսվայու գրքից 4-րդ մաս։ Մենք արդեն պարզել ենք, որ մեր հիվանդությունները մեր մտքերի և հույզերի արտացոլումն են։ Ինչպես արդեն հասկացանք, միտքը էներգիայի համընդհանուր ձև է։ Միտքը ունի և ստեղծագործ, և կործանարար ուժ։ Մենք միշտ պետք է հիշենք, որ մեր մտքերը անպայման նյութականացվում են, մարմնավորվում են ֆիզիկական աշխարհում։ Եվ հենց կործանարար մտքերը, խոսքերը և գործողություններն են ստեղծում մեր հիվանդություններն ու անձնական խնդիրները ու ազդանշան են այն մասին, որ մեր ենթագիտակցության մեջ սկսել է ինքնաոչնչացման մեխանիզմ։ Մեզանից շատերը պարզապես տեղյակ չեն, թե ինչ հսկայական ուժ է թաքնված այն բառերի մեջ, որոնք մենք ասում ենք բարձրաձայն կամ ինքներս մեզ։ Մենք հաճախ չենք մտածում բառերի ընտրության մասին։ Մենք դրանք արտասանում ենք ինքնաբերաբար, այսինքն անգիտակցաբար։ Մենք ժամանակին սովորել ենք քերականության կանոնները և այժմ օգտագործում ենք դրանք բառերով արտահայտելու մեր զգացմունքներն ու հույզերը։ Բայց մեզ չեն սովորեցրել, որ այն, ինչ մենք հագցնում ենք բառերի տեսքով, այնուհետև վերադառնում է մեզ որպես համապատասխան կյանքի փորձ։ Հիշեք ասացվածքը. «Ինչ ցանես, այն էլ կհնձես»։ Բոլորը գիտեն բնության օրենքների մասին, կապված էներգիայի հետ։ Էներգիան չի կարող ոչնչացվել, այն կարող է վերածվել այլ տեսակի։ Այսպիսով, եթե դուք ինչ-որ մեկին ինչ-որ բան եք ուղարկում, այսպես կոչված բացասական կամ կործանարար մտքեր, ապա մեկ ուրիշը պետք է ընդունի դրանք։ Ձեր զայրույթը և ատելությունը ի վերջո նորից կվերադառնա ձեզ, նմանը քաշում է նմանին, բայց ավելի մեծ ուժով, իր հետ բերելով նաև վախ, տխրություն, դեպրեսիա և բոլոր տեսակի սթրեսային իրավիճակներ, և դրան դժվար կլինի դիմանալ, և դուք կրկին ու կրկին կձգտեք ազատվել այդ մտքերից, դրանք ուղարկելով ինչ-որ մեկին։ Եվ այսպես, դա կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ այդ արատավոր շրջանը չի վերածվել հիվանդության կամ վնասվածքի, կամ հենց մահվան։ Ես ուզում եմ ցույց տալ, թե ինչպես այսպես կոչված բացասական մտքերի ու հույզերի օգնությամբ մեր ենթագիտակցությունը ձգտում է մեզ համար ինչ-որ կարևոր բան իրականացնել։ Օրինակ, մտքերն ու հույզերը, ինչպիսիք են դժգոհությունը, ատելությունը, զայրույթը, դավաճանությունը, ագահությունը, խանդը, նախանձը և այլն, ծառայում են որոշակի դրական մտադրությունների իրականացմանը, բայց ըստ էության դրանք կործանարար են, և եթե մարդը դրանք օգտագործում է իր կյանքում, ապա նա պետք է պատասխանատվություն ստանձնի այն հետևանքների համար, որոնք այդ հույզերը կբերեն իրենց հետ։ Հետևաբար ընտրությունը ձերն է։ Այսպիսով, որոնք են այդ մտքերը և ինչ հիվանդություններ են դրանք ստեղծում։ Հպարտություն, էգոիզմ։ Քրիստոնեական կրոնում այս զգացումը վերաբերվում է մահացու մեղքերից մեկին, և պետք է ասել ոչ առանց հիմքի։ Հենց հպարտությունն է, այսինքն սեփական կարևորության զգացումն է պատճառ հանդիսանում տառապանքի և հիվանդությունների, հաճախ անբուժելի, ինչպես նաև մահվան։ Հպարտությունն է, որ բոլոր վնասակար մտքերի և հույզերի աղբյուրն է։ Ի վերջո, երբ մարդը իրեն ինչ-որ մեկից բարձր կամ ցածր է դասում, նա սկսում է դատապարտել, արհամարհել, ատել, նյարդանալ, պահանջներ ներկայացնել։ Ուրիշների նկատմամբ սեփական գերակայության զգացումը ծնում է ամբարտավարություն և նվաստացնելու ցանկություն՝ խոսքով, մտքով, արարքով։ Սեփական կարևորության զգացումը առաջացնում է հսկայական ենթագիտակցական ագրեսիա, որն այնուհետև շրջվում է հենց հեղինակի դեմ։
Այս զգացումը նշանակում է, որ մարդը ձգտում է իրեն, իր միտքը, իր իմաստությունը վերդասել տիեզերքից, Աստծուց, այս աշխարհում որևէ բանից կամ որևէ մեկից։ Հպարտ մարդը ոչ մի կերպ չի կարող և չի ցանկանում ընդունել իր կյանքի տրավմատիկ իրավիճակները, այսինքն այն իրավիճակները, որոնք չեն համապատասխանում նրա սպասելիքներին։ Նա իր հասկացողությունն ունի շրջապատող աշխարհի մասին և կարծում է, որ հենց դա է ամենաճիշտը ու լավագույնը։ Նա ձգտում է իրեն ենթարկացնել շրջապատող աշխարհը, հաճախ բռնության միջոցով։ Հետևաբար նրա գաղափարների ցանկացած անհամապատասխանություն այն մասին, թե ինչպիսին պետք է լինի շրջապատող աշխարհը, նրա հոգում առաջացնում է ագրեսիվ հույզերի ալիք, զայրույթ, վրդովմունք, ատելություն, արհամարհանք, նախանձ, խղճահարություն և այլն, և դա իր հերթին հանգեցնում է տարբեր հիվանդությունների կամ մահվան։ Հպարտությունը ուրիշների նկատմամբ ներքին գերակայության զգացում է։ Սա առաջին հերթին չհասկանալն է իր աստվածային բնույթի և տիեզերքում իր իրական վայրի։ Չհասկանալն է իր կյանքի նպատակի և իմաստի մասին։ Ստացվում է, որ ամբողջ էներգիան գնում է իր ճշմարտության ուղղակի կամ անուղղակի ապացուցմանը, այսինքն արտաքին աշխարհի դեմ պայքարի վրա։ Պատկերացրեք, որ բջիջը սկսում է պայքարել ամբողջ օրգանիզմի դեմ և պաշտպանել իր շահերը, հաշվի չառնելով ամբողջ օրգանիզմի շահերը։ Արդյոք մարմնին նման բջիջ պետք է։ Կարո՞ղ է բջիջը թելադրել իր պայմանները մարմնին։ Ոչ, մարմինը կձգտի ազատվել դրանից։ Հակառակ դեպքում նման բջիջը կվերածվի քաղցկեղի բջջի։ Ինչպես ազատվել այս կործանարար զգացումից։ Մարդու ցանկացած վարքագիծ ունի իր դրական մտածողությունը։ Հպարտությունը, որպես շրջապատող աշխարհը հասկանալու և ընկալելու միջոց, նույնպես դրական մտածողություն ունի։ Այն բազմակողմանի է։ Սա կատարելության ցանկություն է, և հանգիստ, և հարմարավետ զգալու ցանկություն, ամբողջ աշխարհին ներկայանալու ցանկություն, զգալ սեփական յուրահատկությունը, արժեքը և բացառիկությունը այս աշխարհում, ձգտելով սեփական կատարելության և շրջապատող աշխարհի կատարելության։ Յուրաքանչյուր մարդ ցանկանում է զգալ, որ այս աշխարհում իզուր չի ապրում, որ իր կյանքում ինչ-որ իմաստ կա։ Բայց զգալ ձեր արժեքը ու բացառիկությունը ուրիշների վրա բարձրանալով, դա նշանակում է ենթագիտակցության մեջ կրել այլ աշխարհի ոչնչացման ծրագիր։ Ի վերջո, եթե դուք ավելի լավն եք ու ավելի բարձր, ապա մյուսները ավելի վատն են և ցածր, բայց իրականում նուրբ մակարդակում, հոգու մակարդակում մենք բոլորս հավասար ենք։ Հպարտությունը ծնում է ամենաբարձր ենթագիտակցական ագրեսիան, որը վերադառնում է ինքնաոչնչացման հզոր ծրագրով, վնասվածքի, դժբախտ պատահարների, անբուժելի հիվանդությունների և, վերջապես, մահվան տեսքով։ Կարևոր է գիտակցել, որ չկան լավ կամ վատ մարդիկ, կան պարզապես մարդիկ, և մենք նրան դարձնում ենք այնպիսին, ինչպիսին ակնկալում ենք տեսնել։ Որքան բարձր է մարդը բարձրացնում իրեն, այնքան ցավոտ է ընկնում։ Որքան լավն է ուզում երևալ ուրիշների աչքին, այնքան ավելի վատը կասեն նրա մասին։ Հպարտ մարդը փակ մարդ է։ Չցանկանալով ընդունել մեկ այլ մարդու աշխարհը, նա իր աշխարհը դարձնում է աղքատ, և ի վերջո դա հանգեցնում է միայնության և մահվան։ Բժշկական պրակտիկան ցույց է տալիս, թե որքան հիվանդություններ են առաջանում հպարտության պատճառով և որքան կարևոր է ազատվել այդ զգացողությունից։ Բժշկի մոտ ընդունելության է եկել միջին տարիքի մի կին, ծանր դեպրեսիայով։ Հիվանդությունը ուղեկցել է ուղիղ գլխացավով և մարմնում տհաճ զգացողությամբ։ Նա արդեն փորձել է բուժման գրեթե բոլոր մեթոդները,
Հոգեբաններն ու տատիկները նույնպես չեն օգնել։ Տրանսի մեջ գտնվելիս նա դիմեց իր ենթագիտակցությանը, պարզելու հիվանդության պատճառները։ Պատասխանը, որ նա ստացել էր, նրա համար անսպասելի էր։ Ես հիվանդություն եմ առաջացրել քեզ տանջելու համար, պատասխանեց ներքին միտքը։ Ես ուզում եմ, որ տանջանքի և տառապանքի միջոցով ազատվես մարդկանց հանդեպ հպարտությունից, պարծենկոտությունից, մեծամտությունից և խղճահարությունից։ Այդ դեպքում մարդիկ կդադարեն նախանձել քեզ։ Միայն ազատվելով այս զգացողություններից ձեռք կբերես հանգստություն։ Ինքներդ ձեր համար կազմեք հպարտությունից ազատվելու ծրագիր։ Դա անելու համար առաջին հերթին սովորեք ստանձնել պատասխանատվությունը ձեր կյանքի, ձեր ճակատագրի համար։ Անմիջապես կվերանա ինչ-որ մեկին և ինքներդ քեզ մեղադրելու անհրաժեշտությունը։ Սովորեք ընդունել ձեր կյանքի ցանկացած իրավիճակ, առանց հակառակվելու և դժգոհությունների։ Եվ ոչ միայն ընդունել, այլ շնորհակալություն հայտնել Աստծուն, ձեր ներքին մտքին, այս իրադարձության համար, անկախ նրանից, թե որքան բացասական են դրանք առաջին հայացքից թվում։ Այն ամենը, ինչ տալիս է Աստված, լավագույնն է, պարզապես պետք է սովորել ցանկացած իրավիճակում դրական կողմեր գտնել։ Երբեմն դրանք ակնհայտ են, երբեմն թաքնված են մեր գիտակցությունից, և հաճախ հասկացողությունը, թե ինչ դրական դաս քաղել դրանից, գալիս է ավելի ուշ։ Ինչ է ընդունումը։ Սա խորը հասկացողություն է, որ մենք ապրում ենք ներդաշնակ և արդար աշխարհում, և այն ամենը, ինչ տեղի է ունենում մեզ հետ կյանքում, պետք է ընդունվի անվերապահորեն, առանց դժգոհությունների և վիրավորանքների։ Ինչ իրավիճակ էլ որ պատահի ձեր հետ, ընդունեք այն որպես Աստծո կողմից տրված։ Հանգիստ անցեք դրա միջով։ Կանգնեցրեք ձեր մտքերը և մտածեք, ինչով եք այս իրավիճակը ստեղծել։ Գործնականում կիրառեք այն օրենքները, որոնց մասին դուք արդեն գիտեք։ Արտաքինը արտացոլում է ներքինը, և նմանը գրավում է նմանին։ Ինչ կարևոր և դրական դաս պետք է քաղել այս իրավիճակից։ Պատկերացրեք մարդու մարմինը, այն ունի տրիլիոնավոր տարբեր բջիջներ։ Ինչն է նրանց միավորում միասին։ Կյանքը, ձգտումը ամբողջության, այսինքն մեկ օրգանիզմի ծառայությանը։ Այս մակարդակում բոլոր բջիջները հավասար են։ Ավելի լավ կամ ավելի լավ բջիջներ չկան։ Սրտի կամ ուղեղի բջիջները ոչ մի կերպ ավելի լավը չեն, քան աղիքի բջիջը։ Նրանք չեն կարող գոյություն ունենալ առանց միմյանց։ Ցանկացած օրգանիզմ խորապես հավասարակշռված համակարգ է։ Բոլոր բջիջները կապված են իրար հետ։ Բայց միևնույն ժամանակ յուրաքանչյուր բջիջ յուրահատուկ է յուրովի, քանի որ այն իրականացնում է իր հատուկ գործողությունները, իշա ամբողջ օրգանիզմի։ Եվ եթե բջիջը կատարելապես կատարում է իր պարտականությունները, ապա մարմնից ստանում է այն ամենը, ինչ իրեն անհրաժեշտ է։ Նուրբ ենթագիտակցական մակարդակում յուրաքանչյուր մարդ տիեզերքի մասնիկն է։ Եվ ոչ միայն մարդը, այլ ցանկացած կենդանի էակ, ցանկացած առարկա։ Եվ այսպես մենք բոլորս հավասար ենք։ Այս աշխարհում ամեն ինչ միավորում է մեկ ընդհանուր նպատակ՝ ձգտում ամբողջության, այսինքն Աստծուն, ճշմարտությանը, բարձրագույն բանականությանը։ Եվ յուրաքանչյուր իր ներդնում է ունենում զարգացման ընդհանուր գործընթացում։ Մենք բոլորս գնում ենք նույն ուղղությամբ, բայց յուրաքանչյուրը ունի իր ճանապարհը։ Շատ կարևոր է, որ մարդն այս աշխարհում զգա իր արժեքը, կարևորությունը ու եզակիությունը, բայց ոչ թե ուրիշի վրա բարձրանալու հաշվին, քանի որ յուրաքանչյուր մարդ և առարկա կարևոր է յուրովի տիեզերքի մեկ մարմնում։ Իր եզակիությունը գիտակցելով,
և աշխարհին իր ծառայությունը ցուցաբերելով։ Ամեն մեկը գնում է իր ճանապարհով, և բոլորի նպատակը մեկն է, և բոլորը ի վերջո գալիս են նրան, ինչ փնտրում են։ Փնտրում են ինտուիտիվ, ենթագիտակցորեն, անցնելով կյանքի որոշակի դասեր։ Եվ միակ բանը, որ միշտ մարդու հետ է այս ճանապարհին, նրա փորձն է, անձնական կյանքի պատմությունը և ճակատագիրը։ Կարծում եմ, որ եթե մարդիկ սովորեն առանց ագրեսիայի ընդունել կյանքի բոլոր իրավիճակները և իրադարձությունները ընկալել որպես դասեր, այլ ոչ թե սթրես, սովորեն դրանից, այսինքն ցանկացած իրավիճակում դրական եզրակացություններ անել, ապա կյանքը հիանալի կլինի։ Հպարտության մեկ այլ կողմ կա, որը հաճախ աննկատ է մնում։ Հպարտությունը ոչ միայն մեծամտության վերաբերմունք է շրջապատող աշխարհի նկատմամբ, որը դուրս ուղղված ագրեսիա է առաջացնում, այլ նաև ինքն իրեն նսեմացնում է, ինքն իր նկատմամբ սխալ վերաբերմունք է, որը նույնպես ագրեսիա է առաջացնում։ Ուրիշների նկատմամբ ներքին գերակայության զգացումը և ինքդ քեզ նսեմացնելը դա երկու ծայրահեղ կետերն են։ Հպարտության իմաստը հասկանալով պարզ է դառնում, թե ինչու է թշնամին հպարտության զգացում ներդրել և ներդրում հայերի մեջ։ Ով կխաբվի և կընդունի, որ ինքը հպարտ է, ինքն առանձնահատուկ է, ապա այս ընտրությունը կմիացնի ինքնաոչնչացման գործընթացը հիվանդության, դժբախտ պատահարների կամ մահվան տեսքով։ Քանի որ մարդը ինքն է ընտրություն կատարում և ընդունում, որ ինքը հպարտ է, առանձնահատուկ է, ապա ինքն է պատասխանատու հետևանքների համար, ապա կառման իրենն է։ Ահա թե ինչպես է տեղի ունենում կառավարումը։ Ինչ որ տեղեկատվություն թշնամու կողմից նետվում է հասարակության մեջ, և մարդը ինքը ինքնակառավարվում է և, չհասկանալով, սկսում է գործընթացը իր և իր երկրի դեմ, եթե իհարկե չի հասկանում տեղեկատվության շրջանառման իմաստը։ Բարձրացրեք ձեր տարբերակումը և բարոյականությունը, և կկարողանաք կառուցել երջանիկ կյանք։ Ամեն ինչ ձեր ձեռքերում է։ Տարբեր կրոնական դպրոցներ սովորեցնում են ճիշտ վերաբերմունք այլ մարդկանց և մարդուն շրջապատող աշխարհի նկատմամբ, բայց քիչ ուշադրություն են դարձնում հենց մարդու հանդեպ ճիշտ վերաբերմունքին։ Ուսմունքների մեծ մասը հիմնված է մեղքի, վախի և մեղքերի պատժի վրա։ Նրանք սովորեցնում են սիրել Աստծուն, բայց չեն սովորեցնում սիրել ինքդ քեզ, բայց չէ որ Աստված մեզանից յուրաքանչյուրի մեջ է։ Հետևաբար անհրաժեշտ է հասկանալ շրջապատող աշխարհը և տիեզերական օրենքները, փոխելով ձեր վերաբերմունքը ինքներդ ձեր նկատմամբ։ Իսկ ինքնափոխման և ինքնակատարելագործման միջոցով կփոխեք վերաբերմունքը շրջապատող աշխարհին։